Արչան ստանում է գնդակը եւ փորձում է գոլ ֆանտաստիկ երկրորդ Արաքչյան բացվում է կամի հաշիվը 28-րդ րոպեին առաջին հայացքից թվաց որ գնդակը դուրս կգա դաշտի սահմաններից սակայն ամեն ինչ հիանալի էր արել Հողում քունի գերտուցի ֆուտբոլիստները եւ 1-1 շատ արագ քունի գերտուցը գավաթա վերականգնել աշխի ավասարությունը վրեժ Չիլոյանը դարձավ գոլի հեղինակ